Բարև ձեզ, սիրելի աղջիկներ, ես Վարսահարդար եմ, երկար ժամանակ աշխատում եմ այս բնակավարում, բավականին շատ ներկերի հետ եմ աշխատել ու համոզվել եմ, որ Վաբերլիկ ներկը յուրահատուկ ներկ է, թե իրագնային անունով, թե որպես որակը ինքը շատ արտակարգ որակ ունի, ոչ մի հիվանդություն, ալերգիկ նույնիսկ, որտեղ բավականին ներկեր կան, որ ես օգտագործել եմ շատ հաճախորդների մոտ, ուրիշ ներկեր, ֆիրմա ներկեր, ալերգիկ ֆոն է առաջացել, բայց ես երկար ժամանակ ներկապահից աշխատում եմ այս Վաբերլիկով ու շատ ինքը հաջող ներկ է։ Ներկապահից ես ունեմ հաճախորդներ, նրանք ալերգիկ են, բայց երկար ժամանակ 1 տարի արդեն նրանք ներկում են Վաբերլիկ ու ոչ մի խնդիր չունեմ։ Ներկապահից նաև տարածված է գլխացավերի, ինչպես նաև մազաթափության, քոր, շատ բավականին մեծ հիվանդություններ է հիմա տարածված, իսկ Վաբերլիկը լաբորատորիա անցած ներկ է, ոչ մի բան չի առաջացնում։ Այնպես որ խորհուրդ կտամ, օգտագործեք, եթե չեք փոշմանի։ Ես ինքս ներկում եմ Վաբերլիկ ներկերը եւ շատ գոհ եմ, հստակ ստանում եմ գույները, ունի բազմատեսակ գույներ, տարբեր տարիքի ըստ ճաշակի կարող եք գալ եւ ներկել։ Հիմա ես կներկեմ իմ հաճախորդին այս համարը եւ կտեսնեք ինչպեսի գեղեցիկ գույներ կստանա։